24 թվականի բյուջեի նախագիծը ԱԺ-ն ազգային ժողով ներկայացնելուց հետո նախագծի եկամուտներում, ծախսերում եւ դեֆիցիտում առաջացել է փոփոխություններ կատարելու անհրաժեշտություն, որը հիմնականում պայմանավորված է ազգային ժողովում քննարկումների արդյունքում վերոնշյալ առաջարկների բյուջեում նախատեսմամբ, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղից տեղահանված բնակչության աջակցության ծրագրերի նախատեսմամբ. 2023 թվականի սեպտեմբերի 19-ից հետո Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված բնակչության համար նախատեսվել են օժանդակության ծրագրեր 47.3 միլիարդ դրամի չափով, որից կրթության ոլորտի գծով 1.2 միլիարդ դրամի չափով, այդ թվում 900 միլիոն դրամը Հայաստանի Հանրապետությունում կրթություն ստացող 4360 ուսանողների ուսման վարձի փոխհատուցման նպատակով, 300 միլիոն դրամը ուսուցիչների օժանդակության ծրագրի գծով, աշխատանքի եւ սոցիալական պաշտպանության ոլորտի գծով 46.1 միլիարդ դրամ, որից կենսաթոշակների գծով 22.5 միլիարդ դրամ, ժողովրդագրական վիճակի բարելավում ծրագրի գծով 2.6 միլիարդ դրամ, սոցիալական աջակցություն անաշխատունակության դեպքում ծրագրի գծով 1.6 միլիարդ դրամ, անապահով սոցիալական խմբերին աջակցություն ծրագրի գծով 1.5 միլիարդ դրամ, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին ժամանակավոր կացարանում բնակվելու և կոմունալ ծառայությունների ծախսերի կատարման օժանդակելու համար սոցիալական աջակցության միջոցառման գծով 15 միլիարդ դրամ. Սա բռնի տեղահանված մեր հայրենակիցներին աջակցության ամբողջ ծավալը չէ. Ներկայումս քննարկումներ են գնում բնակարանային ծրագրերի վերապատրաստումների, աշխատանքի տեղավորման և բնականոն կյանքին վերադառնալու այլ անհրաժեշտ միջոցառումների վերաբերյալ, որոնց հաստատման ժամանակ կապահովեն ֆինանսական անհրաժեշտ միջոցներ. Պահոստային ֆոնդը 2024 թվականին նախատեսվել է աննախադեպ 156 միլիարդ դրամ մակարդակում. Վստահ ենք, որ այս միջոցները բավարար են ֆիսկալ ռիսկերը ապահովագրելու և Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների հավելյալ կարիքները հոգալու համար։ Նշեմ նաև, որ ակտիվ աշխատանքներ են տարվում միջազգային գործընկերների հետ Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց կարիքների հոգալու համար ֆինանսական աջակցություն ստանալու նպատակով։ Այս պահին ունենք հայտարարված բյուջետային աջակցության միջոցներ Եվրոմիությունից, Ֆրանսիայից, Չինաստանի ժողովրդական հանրապետությունից և բանակցություններ են վարվում մի շարք այլ միջազգային գործընկերների հետ։ Այս մասով ստացվելիք միջոցները պլանավորված չեն բյուջեում։ Ուստի ստանալուն պես մենք հնարավորություն կունենանք կամ նվազեցնել բյուջեի պլանավորված դեֆիցիտը, կամ նախատեսել հավելյալ հրատապ ծախսեր, որոնց հնարավոր չի եղել անդրադառնալ բյուջեի պլանավորման այս փուլում։ Առաջին ընթերցմամբ ներկայացված բյուջեի համեմատությամբ եկամուտների գծով զուտ ավելացումները կազմել են 47.5 միլիարդ դրամ։ Այս տարի մենք կարևոր քայլ ենք կատարել բյուջեի եկամուտները և ծախսերի արտացոլումը ավելի ամբողջական դարձնելու ուղղությամբ և եկամտային հարկի հիպոտեկի գծով վերադարձը նախատեսել ենք եկամուտներում և ծախսերում։ Նշեմ, որ նախկինում այս գումարները չէին արտացոլվում ոչ եկամուտներում, ոչ էլ ծախսերում, էականորեն խեղաթյուրելով թե մեր եկամուտների իրական մակարդակը և թե ծախսերը։ Սրա արդյունքում եկամուտները ավելացել են 47.3 միլիարդ դրամով։ Այլ եկամուտները ավելացել են 400 միլիոն դրամով, պայմանավորված փոխարժեքի նոյեմբերի 1-ի կուրսի վերահաշվարկով և այլ եկամուտների վերագնահատմամբ։ Պաշտոնական դրամաշնորները նվազել են 200 միլիոն դրամով, պայմանավորված դրամաշնորային միջոցների վերագնահատմամբ։ Ծախսերը ավելացել են 189.3 միլիարդ դրամով, որը հիմնականում պայմանավորված է Լեռնային Ղարաբաղի միջպետական վարկի գծով հաշվարկված 144 միլիարդ դրամը, ինչպես նաև եկամտային հարկի հիպոտեկի գծով վերադարձի գումարը ծախսերում նախատեսելու հանգամանքով։